Համեցեք։ Спасибо. Азербайджанское государственное информационное агентство ТАСС. Азертач. Значит, хотел спасибо сказать организаторам форума. И у меня два коротких вопроса. Первый вопрос по поводу основного препятствия, как заявляют в Азербайджане, на пути окончательного подписания мирного договора, а именно изменение редакции основного закона Армении. Насколько скорым возможно это изменение и как результат подписания мирного соглашения? И второй вопрос по поводу маршрута Трампа. К 2028 году заканчивается строительство железной дороги Карс-Нахчыван, и одновременно на территории Азербайджана заканчиваются инфраструктурные работы. Возможно ли к этому времени открытие дороги, именно звена, через территорию Армении, то есть к 2028 году? Спасибо большое. Ուզում եմ շատ ուղիղ եւ անկեղծ պատասխանել ձեր հարցին, այսինքն ոչ թե ուղիղ պատասխանել ձեր հարցին, այլ ուղիղ եւ անկեղծ կիսվել մի տպավորությամբ, որը ունեցա, երբ դուք հարցը տալիս էիք։ Նախ ողջունում եմ ձեր մասնակցությունը այստեղ եւ հարց տալու հնարավորությունը, բայց անկեղծ ասեմ, ես կմտածեի, թե Երևանում գտնվող ադրբեջանական ինֆորմացիոն գործակալության լրագրողը երևի այլ հարց կտար, չգիտեմ, այստեղ երևի դուք պարզ է, ինձնից ավելի լավ եք ձեր հետաքրքրությունների շրջանակը պատկերացնում, բայց ես կհարցնեի երևի մի բան, որը չէր լինի, օրինակ, պաշտոնական Բաքվի խոսույթը կամ, չգիտեմ, թեման, որը նաև ես հնարավորություն եմ ունենում քննարկելու կամ լսելու իմ ադրբեջանցի գործընկերների կողմից, դա հաստատ չէր լինի սահմանադրության վերաբերյալ։ Բայց կրկին այստեղ, այսինքն ես իմ շատ թյուր պատկերացումը գուցե ունեմ լրագրողական հետաքրքրությունների մասին։ Բայց քանի որ հարցրել եք, իհարկե անպատասխան չեմ թողնի, ուրեմն հնչեցվել է այս հարցը նաև հրապարակավ ադրբեջանցի պաշտոնյաների կողմից, եւ մեր պատասխանը շատ միանշանակ է։ Մենք չենք կիսում ընկալումը, թե մեր սահմանադրության մեջ որևէ Ադրբեջանի համար մտահոգիչ որևէ դրույթ կա։ Եւ հետեւաբար մենք չենք ընդունում սա որպես բանակցային օրակարգ եւ չենք բանակցում սրա շուրջ։ Ես նշեցի արդեն, խաղաղությունը հաստատված է, մի շարք ամենական էական հարցերի շուրջ համաձայնություններ ձեռք բերված են, հրապարակված է, ստորագրված է, բայց կան հարցեր նաև, որ երկու երկրները չեն համաձայնվում, հա։ Հիմա սա այդպիսի հարցերից մեկն է։ Մենք չունենք անգամ համաձայնություն այն մասին, որ Հայաստանի սահմանադրությունը կամ Ադրբեջանի սահմանադրությունը, որը ըստ մեզ ենթադրում է որոշակի ակնարկներ կամ սպառնալիքներ Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ, ապա մենք չունենք համաձայնություն, որ սա բանակցային օրակարգի մաս է, բանակցային օրակարգի հարց է, եւ հետեւաբար մենք եւ Ադրբեջանը մեր հետագա հանդիպումները եւ կամ հետագա բանակցությունները նվիրենք այս թեմային։ Չկա այդպիսի բան։ Արձանագրել ենք, որ մենք այստեղ չունենք համաձայնություն։ Շատ լավ, ինչ անել ունեմ սրա հետ։ Ադրբեջանը ասում է, որ լավ, չեք կիսում, չեք կիսում այս մեր մոտեցումը, չեք համաձայն, շատ լավ, մենք էլ մեր կողմից չենք ստորագրում օրինակ բանը, կամ առաջ չենք գնում նախաստորագրված խաղաղության համաձայնագրով, հա, չէ, ավարտի չենք բերում այդ գործընթացը։ Դե մենք էլ ասում ենք, իզուր եք այդպես անում, դա չարժի, եթե շատ երկար պատմությունը համառոտ ասեմ, բայց դե նայել իրենց դիրքորոշումն։ Հիմա ուրեմն այս կտորով համաձայնություն չկա։ Բայց այդ նույն խաղաղության համաձայնագրի նախաստորագրումը, որը տեղի ունեցավ Վաշինգտոնյան սամիթի լիդերների հանդիպման եւ իրենց կողմից հռչակագրի ստորագրման օրը կամ դրան զուգահեռ, այդ համաձայնագրի նախաստորագրումը նաև լրացնելով ղեկավարների կողմից ստորագրված հռչակագիրը, ազդարարեցին կամ արձանագրեցին խաղաղության հաստատումը։ Այսինքն այն ինչ նպատակ ունի այդ մեծ հաշվով նպատակ ունի այդ համաձայնագիրը, այդ նպատակին նախաստորագրմամբ հասել ենք եւ լիդերների հանդիպմամբ եւ հետագա հանդիպումներով կամ մինչ այդ ուրեմն եղած հանդիպումները։ Խաղաղությունը հաստատված է, մենք, Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդները, վայելում ենք խաղաղությունը սահմանում։ Եվ հələ տեսեք ինչեր ենք քննարկում։ Քննարկում ենք քաղաքասարակությունների շփումներ, քննարկում ենք փոխադարձ այցելություններ էքսպերտների եւ լրագրողների, քննարկում ենք, չգիտեմ, սահմանին ինչ որ կոնտակտներ բանի ժողովուրդների, քաղաքացիների միջև եւ այլն եւ այլն։ Հուսամ, որ առաջիկա գործընթացները մեզ կբերեն նաեւ վերջնական ստորագրման եւ պարլամենտներում վավերացման։ Մենք համենայն դեպս Հայաստանի Հանրապետության կողմից ունենք այդ քաղաքական կամքը, գնում ենք այդ ճանապարհով, չենք տրվում որևէ պրովոկատիվ ուրեմն բաների, ուղերձների կամ խոսակցությունների եւ էլի կրկին հուսամ, որ մենք առաջիկայում կունենանք նաեւ համաձայնագրի ստորագրում, հետո կունենանք համաձայնագրի վավերացում։ Միաժամանակ ասեմ, որ եւ սա էլ գաղտնիք չի, մենք դեռ 2018 թվականից, 18 թվականի վերջերից նույնիսկ, եթե հիշողությունս չի դավաճանում, հանրային ասել ենք, որ մենք խնդիր ունենք մեր սահմանադրությունը փոխելու, բայց սա այս դահլիճի հայաստանյան հատվածին է, հա, նախ եւ առաջ ներհայաստանյան եւ միայն գուցե ներհայաստանյան օրակարգի մասը։ Հա, խոսեցիք Կարս-Նախիջևան երկաթուղու մասին եւ ժամկետների մասին։ Անկեղծ ասած, ես կդժվարանամ ժամկետ ասել, բայց կարող եմ օրինակ ասել, որ մենք հենց այսօր էլ, բառացիորեն այսօր էլ ամերիկյան կողմի հետ քննարկում ենք այն տեխնիկական լուծումները, իրավական ձևակերպումները, չգիտեմ, պայմանագրերը, բաները, որոնք, այո, Հայաստանի ղեկավարը, Ադրբեջանի ղեկավարը, Միացյալ Նահանգների ղեկավարը եկել են համաձայնության հիմնական սկզբունքների շուրջ, հա, տարածքային ամբողջականություն, ինքնիշխանություն, իրավազորություն, սահմաններ, փոխադարձություն, բայց կան բազմաթիվ տեխնիկական լուծումներ, չգիտեմ, ընդհուպ մինչև բան, այդ ընկերության ստեղծման իրավական ձևակերպումը, վերջացրած հավանաբար էլեկտրոնային սկաներներով, որոնք պիտի տեղադրվեն եւ այլն, բազմաթիվ տեխնիկական բաներ կան, որ դեռ պետք է հստակեցվեն, իհարկե նշած սկզբունքների շրջանակներում։ Հիմա մենք այդ պրոցեսի մեջ ենք Միացյալ Նահանգների հետ, հա, եւ այդ գործընթացը շատ ինտենսիվ է ընթանում, բայց չեմ կարող ասել, որ ամսաթվին կավարտվի, որ ամսաթվին կհիմնվի ընկերությունը, որ ամսաթվին կհրավիրվի շինարարական ընկերությունը, որ ամսաթվին կգնա առաջի գնացքը։ Մենք շատ շահագրգռված ենք, որ դա տեղի ունենա օր առաջ, որովհետև դա, եթե ձեր համար առաջնային կարևորությունը Ադրբեջան-Նախիջևան կապն է, մեր համար առաջնային նշանակությունը Հայաստանի ապաշրջափակումն է եւ այդ երկաթուղով աշխարհի այլ երկրների կապվելը, թեև եւ ուզում եմ ողջունել, արդեն նաեւ Ադրբեջանը էական քայլ արեց այդ ուղղությամբ ապաշրջափակման եւ հանեց դեպի Հայաստան երրորդ երկրներից Ադրբեջանի տարածքով բեռների ուրեմն տեղափոխությունը։ Սա շատ շոշափելի, շատ ողջունելի եւ էական քայլ է ապաշրջափակման ուղղությամբ։ Մենք էլ մեր կողմից շատ ինտենսիվ աշխատում ենք, օրինակ, որ այդ երկաթուղին օր առաջ լինի, արդեն ասեցի, նաեւ պատրաստակամություն ենք հայտնել, օրինակ, Թուրքիայից դեպի Ադրբեջան տեղափոխվող բեռները այսօր արդեն ապահովելու եւ հակառակ ուղղությամբ Հայաստանի տարածքով։ Այնպես որ շատ ինտենսիվ է ընթանում գործընթացը եւ երկաթուղու մասով եւ մնացած ենթակառուցվածքների եւ այլ ուրեմն կտորներով, եւ պետք է որ ամեն հաջորդ շատ մոտալուտ փուլում տեսնենք շատ ավելի նոր, շատ ավելի շոշափելի քայլեր այս ուղղությամբ։ Իսկ քանի որ նաև Թուրքիայի հետ կապը նշեցիք, Կարս-Նախիջևան, ասեմ, որ չափազանց կարևոր է նաև Կարս-Գյումրի ուրեմն երկաթուղու վերագործարկումը, որը նաև այդ ճանապարհով կապահովի հեռավոր արևելք եւ, չգիտեմ, ասենք, Միացյալ Թագավորություն կամ Պորտուգալիա ապրանքների շարժը եւ տեղափոխությունը։